մոր խոսքը դանց այս օրվանից հանցնում են քեզ հայոց լեզուն հազարականց բահիր նրան բարձր ուղջիդ Արարատի սուրտ ծույնի բես բահիր նրան սրդիտ մոտիկ Խոբաբերի աջույնի բես ոսոխի զարգիցը սև թու պաշտպանիր գրծքով նրան ինչպես մորը կպաշտպանեն թե սուր քաշեն մորդ վրա որդիս ուր էլ լինես այս լուսնի դակ ուր էլ գնաս թե մորդ անգամ մտքից հանես քո մայր լեզուն չմորանաս Վեր կացեք ստեղից։ Երկնքիս արքա մի լեռնակղզի, Հայաստան աշխարհ, այս լեռնակղզում լեռնակարերն են շատ, թե կերպածնված շիրմաքարերը, և սարերն են շատ այս լեռնակղզում, թե վեր ծարած սուրբ խաչքարը, և ավելի շատ անտար է հատվել, թե անսուրբ ձերքով խաչքարը ջարդել, դարեր արեցեց այս լեռնակղզում. Սակայն ես այսօր և ամենայն օր մշտական ոշտով նրանց եմ ողքում, ովքեր չունեցան շիրմաքար շիրին, ինչպես չունեցան պատան պատարակ, ողքպան մերելոց անթար մերելոց։ Մեկ չեն նրանք և ոչ էլ երկու, նրանք բյուրկ բյուրոց, նրանք ազգազին և չվախճանվեց նրանցից ոչ ոք, Իրանք օգնում մեջ մահով բնական, ոչ մանուկ, ոչ ծեր, ոչ կին և ոչ այր, չմեռան նրանք, այլ սպանվեցին։ Չմեռան նրանք, այլ սպանվեցին, ոչ գոտեմատում, ոչ խրամատում, այլ իրենց տանը, այգում և արտում, իրենց սրտի պես լեցուն ծորենին, հորերում իրենց, իրենց սրտի չափ խոր խորթալի, ձորերում իրենց, Մահապարվեցին հազար ձևերով, ամենքն անխնա, ամենքն անխտիր, ողպան մերելոց, բյուր բյուրոց ողպան։ Ես ինչ իմանամ և այդով կասի, թե ով է արդյոք այն առաջինը, ում սպանեցին այդ առաջինը, որ ընդամենը դեր միավոր է, բայց միավորի կողքից շարվեցին նոր-նոր զերոներ, և զերոների թիվը անցավ 5-ից ու հասավ 6-ի։ Կես միլիոն ու մեկ, մեկ միլիոն ու կես, ու ամենքն անպատ, ու ամենքն անմեղ, ողբան մերելած, միլիոն մերելած։ Եվ երկնքից արկավ այս լեռնակղզին, դարձեցին այն ժամ մի թշվառ թատրոն, ուր կրակելով, ողբորգակն այդ կույր, խաղաց բազմաթիվ, բազմազան դերեր, 2 միլիոն մարդ իխաչ վարճացավ, 2 միլիոն խաչ չթնգվեց հողում, 2 միլիոն խաչ տապանաքարին չպորագրվեց։ Հազար 915 թիվը և եղավ կյանքի ճող տանավաճար, բարբարոսություն, աջորդ մեզագին, և եղավ մի նոր երկրորդ ճրեղեղ, որ իր տակ առավ առաջին հերթին, այն երկիրը հենց որ մոյին փրկեց։ 1915 թիվը, և այդ թվին էր,
որ մի ողջ ազգի աղոտքը սարեց շրթունքի վրա, լրտացավ Բեռլին։ Թողեք ես լրեմ, և թող անլեզու քարերը խոսեն քարեհեն լեզվով, այս ազգը ոմից, որից և ինչով է վատ, պատասխան տվեք, քարերն են հարցնում, այս ազգը ոմից և ինչով է վատ, որ դատապարտվեց այս չափ վատության, պատասխան տվեք, քարերն են հարցնում։ Դուք վկա չեղաք, ես եղա վկա, թե ինչպես դարձավ այս լեռնակղզին, թատրոնից բացի նաև մի կրկես, ուր կրակի հետ մրցության մտած, եղջուրը խաղաց բազմաթի դերեր, ջուրն էին մետում մայրերը, մանկաց ու մետվում իրենք, ու մետվում այնպես, ինչպես մետվում են դեր դիրքը սիրածի։ Եվ հարցներ բազում արտահաշ կատնակեր, միշտ մեծահարգով ու դեր չխոսկան, մոռացած ավանդ ու սովորություն, առաջին անգամ ձայն արձակեցին, չչացին հանկարծ առաջին անգամ, իրենց կեսուրի փեշից կախվելով ձայն արձակեցին, չչացին հանկարծ առաջին անգամ ու վերջին անգամ։ Եվ մի ժողովուրդ, որ հաց էր պաշտում նշխարի տեսքով, մերնում են ահա առանց նշխարի։ Հաղթեցին նրա, թողնելով մի հարց, որ ես եմ հիմա տալիս աշխարհին, որտեղից արդյոք թուրքին հաց տվեք, որտեղից այսքան վայրյալ մոլություն։ Եվ այն ժամանակ երեք տակավին, ուր էր աշխարհը և ինչ էր անում, ուր էր ականջը հանուր մարդության։ Կոչեմ ապրողած, և ասում եմ ձեզ ուշացածի պես, մեր, նախ մեր, լոգ մեր ապրած է հետո, վերապրեց ինքը աշխարհը համայն։ Մեր հայրենիքը մեզնից ծածանվեց, բայց ոչ մի վայրկյան, ոչ մի ակնթար, մենք չենք դատարկվել մեր հայրենիքից, մենք սպանվեցինք մեր հայրենիքում, բայց հայրենիքը մեր մեջ չսպանվեց, ոչ, ապրում է նա կրկնակի կյանքով։ Հայրենիքը այն է, որ ոչ չէ կորչում, այն ընդամենը հապշտակվում է, ինչպես ձերքի ափը չի կորչում, երբ նա փակվում է, բայց եվ չի կարող միշտ մնա փակված, ինչպես հայրենիքը միշտ հապշտակված։ Եվ սրան բնավ, եվ ճիշտ է, ավաղ, որ մեր ձերքերը դատարկ մնացին, բայց մեր աչքերը լեցուն են, և արդեն լեցուն, ոչ թե արցունքով, և ոչ էլ արյան, այլ հոց հավատով խտացրած հույսով։ Մեկ չեն արցունքներ, նրանց փոխարեն, թող հոսի ավյուն, թող հոսի քրթին։
կոչեմ ապրողած, կոչեմ վերապրած ժողովրդ ինքեզ։ Եվ որ կգտնում, որտեղ գտնի, այսպես մենք այն երկրորդ հայրենիք և ինչ հայրենիք։ Երևս աշխարում ոչ մի հայրենիք, մեծ ու վիթխարի, զորեղ ու կարող ոչ մի հայրենիք, յուրայինների սրտում ու հոգում, չի կործում, չի հարուցանում, այնքան սեր, անանց ու կարոտ, այնքան որքան այս մի բուրգրում, սեղնված երկիրը հայոց։ Ոչ ոք աշխարում իր հայրենիքով մեծ ու մեծանան չի հպատանում այդպիսի մանուկ միամտությամբ, ինչպես որ սրանք։ Ոչ ոք աշխարում իր հայրենիքը չի տնչում այնպես, ինչպես որ սրանք։ Եվ չի հավատում այնպիսի մանուկ միամտությամբ, ինչպես որ սրանք։ Եվ ասում եմ ձեզ, և չի դողդողում նրա այս օրվա ու վաղվա վրա, ինչպես որ սրա։ Եվ սրան բնավ, չիմացողին պիտի որ, կարծի, թե սա երկիր է, մի հսկայական վիտկար աշխար, Հայաստան հզոր։ Եվ իսկապես էլ սա երկիր է մեծ, վիթխարի աշխար, հայրենիք հզոր։ Մենք այսպիսին ենք ու պիտի լինենք, եկեք միանանք, որ մեր այս փոքրիկ, շատ փոքրիկ, փողի երազանքը մեր, մարմին ստանա մեր միս ոսկորով։ Մենք այսպիսին ենք ու պիտի լինենք, թողած ցավը մեր, ցավը լերուբ է, գրում ենք ցավը համայն աշխարհի։ Թողած հոգսը մեր, հոգսը քար ու սար, հոգում ենք հոգսը համայն աշխարհի։ Եվ մեր կսկիցը զսպանակելով, մենք մասնակցում ենք այլոց հանդեսին, մասնակցում սրտանց, անմախանք անքեն, թող ուրախության ուղտը գետ վերջում, ամենը վերջում, իր ծունկը ցայլի մեր դրան առաջ։